Բարև հայեր, եթերում Թվան հաղորդաշարն է, ես Անդրանիկն եմ, Ազատ Ազենի հրահանգիչներից։ Այսօր կներկայացնեմ իմ զենքերից առաջինը, ես եմ հանդիսանում իր սեփական ատերը, բայց այս զենքը հանդիսանում է նվեր Ազատ Ազեն Հրաձգարյանին, Օրսիս Արմենիա ընկերության կողմից, Հայկի նախաձեռնությամբ, մարդ է եկել, մեր մոտ կրակել, ծանոթացել է մեր հետ, և իրանց կողմից եղել է քայլ մեզ զենք նվիրելու։ Սա փաստացի հանդիսանում է առաջին զենքը, որ նվիրել են Հրաձգարյանին։ Դրանից հետո էլ են եղել նոնձինք, ովքեր ցանկություն են հայտնել, մասնակցել են, նվիրել են, բայց սա փաստացի առաջինն է։ Խնդրեմ, ծանոթացեք Օրսիս Շարիֆ B18։ Գանք բուն զենքին։ Զենքի կալիբրը տրամաչափը 5.45-ը 39-ի վրա։ Էլ փամփուշտի մասին չեմ արանա, շատ բաներ կլինա, որ հղում կանեմ մեր առաջին հաղորդմանը, որտեղ իշխանը ներկայացել է Սայգան 5.45-39-ի վրա։ Շատ բանով չի տարբերվում, փամփուշտը մնում է նույնը։ Կանադառնանք բուն զենքին։ Զենքի քաշը 4 կիլոգրամ 200 գրամ, 300 գրամ, դա դիսկատարված վիճակում առանց մագազին, նու առանց կալի մատրեր։ Ամբողջ վերևի երկարությամբ գնում է պլանկա պիկատինի, նու սա արդեն յուրաքանչյուր ըստ իր գրպանի հնարավորության, ըստ իր ցանկության կարա ցյունինգանի զենքը հավաքի այն, ինչ ինքը երազում է։ Զենքը ի սկզբանե նախատեսված է եղել հատուկ նշանակության ստորաբաժանումների համար, մոտիկ դիստանցիայի համար, շենքի շինություններում աշխատելու։ Ինչպես ցանկացած բան, շատ արագ քոչել եկել է քաղաքացիական կյանք, հիմա էս կարաբին տարբերակն, այսինքն ավտոմատ ռեժիմ անջատած է։ Պրեդախանցելի տակ ունենք և ավտոմատ ռեժիմի տեղը և մի հատանի կրակը, բայց փաստացի միայն մի հատանի կրակը ապահովում զենքը։ Գնանք առաջ։ Այս առաջին տարբերակն է, հիմա խանութում մեր զենքը վաճառքում կա, Օրսիսում։ Սրա հիմնական մինուսը, որ հիմա իմ ձեռքում է, պլամիգասիցիլը չի քանդվում։ Պատճառը նրանում է, որ զենքը շատ կարճ է, եթե ինքը քանդվեր, Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը չէր համապատասխանի, դրա պատճառով ստեղալու դեկով կայարած, որ չկարողանաս քանդես հանես։ Այն ինչ որ հիմա վաճառվում է խանութում, երբ որ նայես պլամեգասիցիլի մեջ, կհասկանաս, որ փողը ավելի երկար է։ Այդ երկարության շնորհիվ օրենսդրության համապատասխանում է պլամեգասիցիլը կարողանում ես քանդես։ Այդ քանդելու շնորհիվ ցեղյան ամբողջությամբ դուրս է գալիս եւ կարող ես նորմալ մաքրել սպասարկել։ Այս տարբերակի դեպքում իմացեք, որ մաքրելու հետ կապված մի փոքր խնդիրներ կա, գլխացավանքը ապահովված է։ Բայց այդ գլխացավանքը կրակել ընթացքում փոխադոցվում է։ 4 նարեզը մեջ անցնում, նարեզի քայլը, ակոսի քայլը 8 է, ձկրանը շատ նուրբ է, բայց ինչ ես կուզենամ բոլորդ իմանաք։ Նու, ես ինչ որ կասեմ, իմ անձնական փորձից ելնելով եմ սա ասում, սա որպես առաջին զենք մի քիչ այն չի, ինքը կապրիզնի զենք է։ Ես որ ավտոմեքենա վարել եմ սովորել եմ 06-ի վրա։ Հրաձգության մեջ իմ համար 06-ը կալաշն է, նու քաղաքացիական կյանքում Սահիգան կամ Վեբերը։ Ավելի լավ սկսես այդտեղից, սովորես խվատները, այսինքն բռնվածքները, դիրքերը, որից հետո արդեն խնդրեմ անցիր սրա վրա։ Սա շատ կապրիզնի է, զենքը ադաչյան հետաքրքիր է։ Կրակել ընթացքում մի հատ է շատ մեծ մինուս կա, հիմա ցույց կտամ։ Ուշադրություն դարձեք զատվորին, տեսնում եք, ոնց որ լիպիստոպ լինի։ Սրա պատճառով կրակելու ժամանակ, կրակելու հետևանքով առաջացած մնացորդները շատ սենց գալիս են դեմքիդ, դուք դրան պետք է պատրաստ լինեք։ Սարսափելի ոչ մի բան չկա, ուղղակի իմացեք, որ նորմատիվ խնդրի առաջը կլինելու, բայց սարսափելի չի, հետո ամեն ինչ ակնոցը բանը փակվում է։ Հերի կրկնում եմ, ավելի լավ սկսեք Սայգայից, նոր անցում կատարեք Սրան։ Զենքը հավաքած է RPK-ի կորպուսի վրա, դրա շնորհիվ մարտական մագազիները, ինչ որ ինքն մարդիկ գնահատում են, դրան ընկնում է, այսինքն RPK-ի մագազինն է, 45-ի համար նախատեսված, հանգիստ նստում է, փամփուշտը տարավ ներս, շպրտեց դուրս։ Հա, այս արտաքին տեսքը չափից դուրս մի փոքր շատ ենք չարաշահել ենք յուղերը,
մի փոքր արտաքին տեսք վնասվել է, բայց դա սայտեղյանցելի մեղքով։ Զենքի վրա տեղադրված է EOTech ֆիրմայի կոլիմատորը։ Շատ կարևոր ագրեգատ է։ Մարդիկ, ովքեր ուզում են զբաղվել պրակտիկ հրաձգությամբ, խորհուրդ կտամ ունենալ, սա այնինչ վրա պետք է փոխանայել։ Ծախսեք մի անգամ, բայց արեք լավը, որպեսզի երկար ձեզ ծառայի։ Ես տարբերակը մոտ $500 պլյուս մինուս է սպայդրությամբ ինտերնետում, երկարաճառայ, շատ հարմար է, նույն ինչքան ավելի թանկը, հասկանում եք, ավելի լավ, մի ափսոսացեք, ունեցեք։ Նու, ոնց որ սա պայն ամեն ինչ, ասեցինք, զենք հետ կապված, գնանք կրակելու։ Ինչպես ասեցի, փամփուշտի զրահարությունը Կոչյան փունջ ասածը, նայեք առաջին հաղորդաշարում, փամփուշտը այնտեղ 5-4 է, իշխանալով ներկայացնում է։ Այստեղ խոսենք զենքից, մի քիչ փոքր տակտիկայից, կանգնելու դիրքից, բայց միջև այդ ամենը մի հատ ուշադրություն դարձեք ինչ թույն արտաքին տեսքա։ Շնորհակալություն ենք հայտնում ZGST-ին, նույնատիպ լավ համազգեստ տրամադրելու համար։ Հայաստանում տղերքը սրբատությամբ կազմակերպել են միջազգային կարգի շատ բարձր որակի արտադրանք, անձամբ շատ գոհ եմ, սեպտեմբերի ժամանակին հաստատ եղել, կապնվեք իրանց հետ, ինտերնետում անեք, գտեք, զգեստ բառնա, առանց էի, ZGST։ Գանգստեր, կանգնելու դիրքի, մարդիկ, ինչ են մեր հայրը շատ սիրում անել, զենքը դուրս գցել դեպի իրանցից հեռու։ Ստեղ ունենք բարձր կանգնած կոլիմատոր և ձեր ամբողջությամբ ազատ, այսինքն թուշը մենք ստեղ չունենք։ Ամենակարևորը թուշն է, որը որ սկսնակ հրաձիգների մոտից փորձում դնել սովորացնենք, ստեղ մենք դրանից զրկված ենք։ Դրա համար ինչ ենք անում, զենքը գացենք մաքսիմալ կետրով, ինչքան էլ աշխի տակը, բարձր կոլիմատորը հնարություն տալիս է։ Դրեցինք, աջ ուս եկավ առաջ փակեց, պատկերացնում ենք ուղղանկյուն եռանկյունի, ձեռը ներքնաձիգն է, էջ, էջ, ներքնաձիգ, եկավ, զենքը վերցնում ենք խվատ, կոլիմատորը քանի որ բարձ է, կարամ վերևից լավ վերցնեմ, կոպիտը զենքը ինչ-որ խեղտեմ, քաշեմ դեպի ինձ, այս ձեռս պետք է լի մաքսիմալ ազատ, եթե հանկարծ ես այս ձեռքի մեջ ավելորդ ուշ տվեցի, ինչքան ուզում եք, այս պասիվ ձեռքով դեպի ինձ զենքը բերեմ, ինքը փախնելի է, հավաքեք դեպի ձեզ, բարձր կոլիմատորը տասյակ հնարավորություն զենքի ծախքից, աչքից լավ դիտարկելու։ Այս շատ կարևոր է դիրքը, քանի որ դիստանցիան մոտիկ է, մենք կողք թեքվելու ոչ մի, նույնիսկ մտածելու պատճառ չունենք, բրոնեժիլետը զրահաբաշխումը պահում է այսքան հատվածը, մաքսիմալ պետք է օգտագործեք ցանկացած կողի թեքում, մոտիկ դիստանցիաներով մահացու է, նո ցանկացած դիստանցիայի մահացու է, շանսերը չբաստանալու ավելի բարձրանում։ Ուշադրություն, մագազինի դիրքը վերցնելու ձևը, մութ հետևից մատերի դիմացից, վերցեցինք, եկավ, նստավ, իսկ հավաս պատրաստ է, մագազինենք դիրքի, հավաք պատրաստ զենքը, մի անգամից գնաց, վիդեոյի մեջ կտեսնեք ինչքան արագ է զենքը վերադառնում, հենց որ դիրքին կկրակայինի, կասկնեք, դուք մաքսիմալ շուտ կտրատում եք ժամանակահատվածը, մենք շարունակենք վայրկյանի մասեր, ինչքան շուտ է զենքը վերադառնում իր դիրքին, դուք պատրաստ եք անդադար մարտի, թեթևը հեշտ է, հիմնական իր խնդիրը տեսեք, թեթևը դատարկ է, ամուսնաշը դիմաստն է, իրացառության կենտրոնը շեղված է դեպի աջը, դուք եթե հաշվի առեք, որ ցույց տված է սկրակային դիրքում ձեր պասի ձեռքը բավականին քաշել, առանց գալու, այսինքն պետք է ունենք նորմալ ֆիզիկական պատրաստվածություն։ Պետք է լավ հետևել զենքին։ Հիմնական խնդիրը ինչի հետ է զբաղվեցի սրանով, երբ որ սկզբի վախտում ես տվեցին, մենք մի փոքր խափնվանք կալաշի սայգային, իրանց կրակելու ռեսուրսը, այսինքն մաքրելուց մաքրել, այս ռեսուրսը նկատի ունեմ, շատ ավելի մեծ է, քան ստե սրանը, այսինքն նույն քանակությամբ որ սայգան է կրակում, սա կրակելու ժամանակ ծղարից լռում ենք, շատ ավելի նուրբ զենքը, լավ խնամքը պահանջում, և դրան դուք պետք է հետևեք շատ ուշադիր։ Ընդհանրապես, եթե սովորեցիք հետը սիրում եք մի անգամից, սկզբից ես որ վերցրել եմ, միշտ լաչառ է, բայց հիմա շատ հարմար է, հարմարվել եմ, սովորել եմ, եթե հնարավորություն ունեք, վերցրեք, հաստատ չեք փոշմանի, ով որ ունի նման տիպ զենք, համեցեք, իսկ ով ոչ ունի, առեք։ Տակ, այսքանով ավարտենք, հաջողություն, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։
Սիրելի հայեր, եթե հավանում եք մեր հաղորդաշարը, դիտում եք, խնդրում եմ բաժանորդագրվել, լայքել, տարածել, գրանցվել Patreon-ում, որովհետև մենք կարողանանք հնարավորություն ունենանք մեր հաղորդաշարը ավելի շուտ նկարահանել եւ ավելի բարձր որակի։ Կհանդիպենք։